Շնորհակալություն։ Սիրելի քաղաքացիներ, 3 նոյեմբերի 10-ին նշում ենք տեղական ինքնակառավարման համակարգի ստեղծման 29-ամյակը եւ այս առիթով ցանկանում եմ շնորհավորել բոլորիս ու առանձնահատուկ ընդգծել տեղական ինքնակառավարման դերը մեր պետության ժողովրդավարական համակարգի մեջ։ Սովորաբար տեղական ինքնակառավարումն այն հարթակն է, որտեղ քաղաքացին ամենից մոտ է իշխանությանը եւ որտեղ որոշումները կայացվում են համայնքի շահից բխելով։ Սակայն տարիներ շարունակ թիմերում գործել է խնդիրները լուծելու եւ որոշումներ կայացնելու պատասխանատվությունն իրենց վրայից գցելու քաղաքականությունը։ Ինչպես նաեւ գրեթե բոլոր թիմ ընտրություններում արդեն մինչ ընտրություն որոշված էր, թե ով էր ընտրվելու, եւ որևէ մեկն այլևս իրավունք չուներ որպես թեկնածու մասնակցելու այդ ընտրությանը։ Դրա հետ մեկտեղ որևէ այլ թեկնածուի առաջադրում կամ ֆիկտիվ բնույթ էր կրում, ստեղծելու մրցակցային ընտրությունների ծխածածկ, կամ իրականում առաջադրված թեկնածուին հասցնում էին ինքնաբաց հարկի։ Եվ ընտրությունը երբեք չի եղել համայնքի ծրագրերի, զարգացման գաղափարների միջև, այլ միայն անձերի եւ մեծ ու փոքր գերդաստանների միջև։ Այս տարիների ընթացքում իսկապես մեր համայնքներն ու բնակիչները անցել են բարդ ճանապարհ, հաղթահարելով բազմաթիվ մարտահրավերներ, սկսած ընտրությունների արդյունքների ոչ արժանահավատ լինելուց մինչև անբարեկարգ փողոցներ, անհրապույր մանկապարտեզներ ու դպրոցներ կամ դրանց բացակայություն, որը զրկել է քաղաքացիներին բարեկեցիկ կյանքի գույները զգալու հնարավորությունից։ Սակայն այսօր անկախությունից ի վեր ավելի քան 3 տասնամյակ հետո համայնքներում եւ անգամ ամենահեռավոր բնակավայրերում տեսնում ենք, թե ինչպես են արագորեն զարգանում բնակավայրերը, բարեկարգվում եւ լուսավորվում փողոցները, հիմնանորոգվում կամ կառուցվում մանկապարտեզներ ու դպրոցներ, սահմանամերձ բնակավայրերում կառուցվում են տներ եւ բոլոր համայնքներում զարգացումն արդեն իրականություն է։ Շատերդ լսած կլինեք, որ մեր քաղաքացիները ասում են, չենք հավատում, որ այս ամենը իրականություն է, որ մեր ջրի գազաֆիկացման փողոցների հարցը լուծվել է, որ մեր երեխաները հաճախելու են այսպիսի դպրոցներ ու մանկապարտեզներ, որովհետև շատերի համար սա տարիներ շարունակ եղել է անիրականանալի երազանքների շարքից։ Սիրելի քաղաքացիներ, մասնավորապես սիրելի վաղարշապատցիներ, նոյեմբերի 16-ին ձեզ համար շատ կարևոր օր է։ Այդ օրը դուք կատարելու եք ընտրություն ձեր համայնքի զարգացման կամ հետընթացի միջև։ Նոյեմբերի 16-ին, սիրելի վաղարշապատցիներ, անպայման մասնակցեք ընտրության։ Գնացեք եւ ձեր ձայնը տվեք Քաղաքացիական պայմանագիր կուսակցության, մեր թեկնածուի՝ Արգիշտի Մեխակյանի օգտին, հանուն ձեր համայնքի շարունակական զարգացման, հանուն խաղաղության, հանուն ձեր երեխաների ապահով ապագայի եւ տեր կանգնեք ընտրությամբ իշխանություն ձևավորելու ձեր վերագտած իրավունքին։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։